Ինչպես հարցան, այսօր բռնադատվածների հիշատակի օրն է, մենք հուշարձանի մոտ ենք, որը շատ պոպուլյարություն չունի, հասարակությունը չգիտի, որ այստեղ կա այսպիսի հուշարձան, ինչ է կարծում, ինչու և ինչու այսօր այստեղ մենք տեսնում շատ քիչ մարդիկ, ովքեր հիշում են, ովքեր գալիս են։ Լավ հարց է, գիտեք, հենց այսօր ինչու ենք մենք այստեղ, որտեղ այսօր Հայաստանի Հանրապետության օրենքով համարվում է բռնադատվածների հիշատակի օր, իսկ համարվում է այդպես այն պատճառով, որ հունիսի 13-ի լույս 14-ի գիշերը ամբողջ հարավային Կովկասից, Վրաստանից, Ադրբեջանից, Հայաստանից և հարավային Ռուսաստանից, այսինքն հյուսիսային տվյալ դեպքում Կովկասից, Կրասնոդարից և Ուկրաինայի հարավից աքսորվեցին զգալի քանակով մարդիկ, որոնց ըստ աքսորի հրամանի անվանում էին նախկին թուրքահպատակներ, դաշնակներ և այլն։ Այսին այդ օրն են իրականացրել այս հրամանի գործողությունը։ Եվ դա այնքան գաղտնի արվեց, գիշերը տներից անեցին մարդկանց ընտանիքներով, նորածին երեխաներով, տարեցներով, հիվաններով, և նույն գիշերը գլացքի էշելոններով տարան, մի մասին Ալթայի երկրամաս, մյուս մասին Տոմսկի մարս, որ և ոչ մի բան չի գրվել այդ մասին շատ երկար տարիներ, որ մարդիկ ասում են, մինչև հիմա էլ ասում են 100 հազարավորներ են աքսորվել, ոմանք ասում են, որ 46 թվի հայրենադարձները եկան և այստեղից աքսորվեցին, սրանք բոլորը փակասերակության միֆեր են, իրականում շատ տխուր բան է իհարկե, բայց իրական ամբողջը միասին խսումում այդ շրջանի, այդ աքսորում տարել են այսպես կոչված աքսորով այդ 20,000 մարդ, որոնցից 13,000-ը Հայաստանից, բայց փակ հասարակությունը, որը տեղեկությունը չի հաղորդում, ինքը ծնում է նաև այսպիսի ինչ առասպելական պատկերացումներ։ Մեր հասարակությունը չգիտի այս հուշարձանի գոյությունը, չգիտի նաև, որ այդպիսի օրենք գոյություն ունի բռնադատվածների մասին, որովհետև մեր իշխանությունները երբեք դրա նկատմամբ որևէ քաղաքական բացի օրենք ընդունելը և շատ անատամ օրենք, որը շատ կարիք ունի վերապոխման, շատ անատամ քաղաքականություն և վերաբերմունք ունի խնդրի նկատմամբ։ Դուք չեք տեսնի հեռուստացույցով այս խնդիրների քննարկումները, դուք չեք տեսնի հանրային տարածքում այս սրա վերաբերյալ տեղեկությունները։ Ինչու՞ կարծում եմ երկու գործոնք այստեղ մեր իշխանությունների նսնական թվականներին օրենք ընդունեցին և քաղաքական բռնության թեմային անդրադարձան, որովհետև այդ շրջանի Ռուսաստանը շատ կարևորեց և լուրջ գործոֆոնդեր բացվեցին դրա համար, մեծ քանակի պետական ֆինանսավորում տրամադրեցին Ելցինյան շրջանի Ռուսաստանը և Հայաստանը զուգահեռաբար։ Բայց սրանց շատ արագավարտվեց և Հայաստանում նույնպես ինքը չհասցրեց նույնիսկ զարգանալ, Հայաստանում այլ առաջնահերթություններ կային, չհասցրեց զարգանալ և հետո Ռուսաստանում այս գործողությունը ընդհանրապես ոչ միայն նվազեց, ոչ միայն մարեց, այլև դատապարտվեց։ Իշխանությունները դադարեցրին, ավելին արխիվները սկսեցին փակել, նույնիսկ արխիվային փաստաթղթերը, որոնք արդեն 10 անգամ հրատարակվել են, հիմա այդ արխիվային փաստաթուղթը փակ է, իմաստը որն է փակ լինելու հրատարակված է, իմաստը ուղղակի փակ արխիվի գոյությունն է։ Եվ կարծում եմ Հայաստան ինքը չհասցրեց զարգանալ որպես երևույթ, որովհետև Ռուսաստանը ինքը ոչ թե միայն չզարգացրեց, այլև օրինակ հիմա այս խնդրով ամենից շատ զբաղված մեմորիալ կազմակերպությունը Ռուսաստանում ագենտ է և բոլորը ձերբակալված են։ Ինչու են ձերբակալված, ինչ վատ գործողություն են արել, քննարկման իսկապես լուրջ խնդիր է։ Կարծում եմ, որ Հայաստանը դեռևս պորտալարով չափազանց կախված է Ռուսաստանի վերաբերմունքից և տագնապներ ունի այդ վերաբերմունքից բխող հետևանքների շուրջ։ Ըստ էության այդ մարդիկ հալածվում էին, աքսորվում էին, դատվում էին, բռնադատվում էին քաղաքական հայացքների համար։ Շատ բարդ է ասել արդյոք դրանք քաղաքական հայացքների համար էին, որտեղ շատ-շատերը ընդհանրապես ոչ մի հայացք էլ չունեին, այլ օրինակ մի բառ են ասել, օրինակ բարբարզը Խանջյանի մահից հետո ոմանք չեն հավատացել ինքնասպանությանը, ասել են նրան սպանել են, մոտ 1000 մարդու գործերում ես երևույթը կա,
Սա քաղաքական հայացք է, չէ՞ս քաղաքական հայացք է։ Այո, ես կարծում եմ այն խնդիրը, որ մենք քաղաքական բռնության վերաբերյալ հստակ ձևակերպված մոտեցում չունենք, եւ այն, որ մեր իշխանությունները կարծիք չեն համարձակում այդ անատեմ օրենքը վերանայել, խոսում է այն մասին, որ մենք դեռևս պաշարում ունենք քաղաքական բռնությունները գործողությունների վերածելու հնարավորություն։ Իսկ այսօր ունենք այդպիսի անձի։ Դժվարանում եմ, ես շատ լավ չեմ հետևել, բայց ես կարծում եմ, որ մենք միշտ ունեցել ենք մեր անկախանալուց հետո, այո, քաղաքական նպատակով եւ քաղաքական հետևանքներով բռնադատվածներ։